Հայարակելական եկեղեցիների համար բոլոր եկեղեցիներում կատարվում է կրկնազատի կամ կարմիր կիրակի է կոչվում, որը նաև մեզ համար մեծ ոգևորություն են կապրում։ Ասում են, ինչպես բնությունն է, կարունը ծաղկում է, ծմերը մահանում, իսկ նորից կարնանը վերազարդոն կապրում, այսինքն մեռած տեղից հարություն է առնում։ Այդպես էլ այդ խորհուրդն էր, որ այս ավակ շաբաթը մանավանդ այս մեծ պահոց շրջանում հարության գաղափարներ եւ նմանեցվում է եկեղեցական մեր տիրոջ փրկչի հետ, որ Տերն էլ ինքը եկավ աշխարհ, հարություն առավ, իսկ հարությունից հետո ինքը մտնելով առաքյալների մոտ, աշակերտների եւ ժողովրդի, այդ մեռած տեղից այն հարության գաղափարը տվեց, այն զարթոնքի գաղափարը տվեց, եւ այդ ընթացքում Քրիստոս ցույց տվեց մարդկությանը, որ մարդը չի մահանում, այլ մահից հարություն առնում։ Գուր եկեղեցին նաեւ այսօր զատիկ է նշում իրենց եւ բոլոր եկեղեցիներում, մեր շնորհավորանքն ենք փոխանցում մեր վրաց եղբայրներին, Գուր եկեղեցուն, որ այս հարության հույսը միշտ վարպահենք որպես քրիստոնյա երկու ազգեր եւ կարողանան մեր ժողովրդին տանել դեպի այդ փրկագործական ճանապարհը, փրկելու այդ հարության գաղափարով տանել դեպի Աստված մեր ժողովրդին, ու ապրենք սիրով։